Բոլորի համար օրը սովորական էր։ Առավոտյան գնալ աշխատանքի, հաճախել դպրոց մանկապարտեզ կամ զբաղվել տնային հոգսերով։ Արտասովորը դեկտեմբերին ոչ բնորոշ եղանակն էր, տաք ու անպամած։ Անպամած եւ նույնիսկ անձրև։ Դե ամեն մեկը գնաց իր գործին, եթե մենք որպես բժիշկ հաճախեցինք հիվանդանոց աշխատում ենք համալիրում, նորից բացվում համալիրը։ Գնացի աշխատանքի սովորականի նման արդեն ցերեկ էր, աշխատում էի Պեշտորեսյանի հետ։ Կանչից եկանք, պատրաստում էինք հաց ուտելու, բայց չհասցրեցինք։ Ցնցումը սկսվավ, մեր շինությունը չփլվեց, բայց երանգուն գոշին ուտի մի շենքեր արդեն փլվեցին։ Դեկտեմբերի 7-ին բոլորի համար չարագույժ ու ճակատագրական ժամին 11:41 րոպեին կատարվեց սարսափելին։ Անկանխատեսելի աղետը հաշված վարկյանների ընթացքում լափեց ու ոչնչացրեց այն ամենը, ինչը ստեղծվել էր տարիների ընթացքում։ Մարդիկ անակնկալի էին եկել։ Քաոսային վիճակ ստեղծվեց, բայց ի շնորհիվ նաև միջին քուժ աշխատողների եւ բժիշկների բոլորը այդ մի պահ խուճապել, հետո ամեն ինչ կազմակերպվեց։ Իշքան հնարավոր էր օգնություն ցույց տվեց, լավ աշխատավ շտաբօգնությունը։ Ունենք մեր շինության մեջ ահագին բաներ, դուրս բերեցինք սեղաններով, բաներով ու սկսվավ հիվանդների տեղափոխումը, վիրավորների տեղափոխումը շտաբօգնության կայանի բակը։ Մենք բոլորս մեկ մարդու նման ոչ մեկը չքնաց աշխատանքից, ոչ մեկը չլքեց աշխատանքից։ Վիրավորներին ցուցաբերած օգնությունը կազմակերպվել է համապատրաստի, բժիշկներ, շտաբ բուժօգնության աշխատակիցներ։ Նրանցից յուրաքանչյուրը մոռանալով իր անձնական հնարավոր կորուստներն ու վիշտը, մեկ մարդու նման փորձում էին օգնել բոլոր նրանց, ովքեր ունեին դրա կարիքը։ Գտասրտությունը վարկյանների ընթացքում վերափոխվեց պարտավորության։ Մեր աշխատանքը, որ մենք էլ հրահանգ չունենք, բայց ամեն մեկս մեկ մեր տեղը կդանք։ Անկախ մեր կանքից մեկ մեր տեղը կդանք։ Հիվանդին որտեղ պատահեր, տեղ օգնություն է ցույց տալիս։ Իհարկե եղել են պրոբլեմներ, որ եղել է ուշացումներ, հատկապես փլատակների տակից ու շանվող հիվանդներ, որոնցից մեկ հիվանդ է գործերը առնահությունից, հիվանդ է գործերը երկարատև ճշմարտ սինդրոմից։ Ոչ մեկից մտկովի չէր ասում, ուներ տալու մենակ նաձմի տեսնի սերեխը կսիջ հետ։ Ու իր արտեզներուց կհարցնեինք ձեր տնից տեղեկություն ունիք։ Նույնիսկ եղավ պահ, որ մեր մոդի շինաները վերջացան, մենք ունեինք փայտից նստարաններ հայաբակում։ Այդ նստարանները ջարդեցինք, բնդով փատեցինք ու շինայի նման օգտագործեցինք։ Շատ էին վիրավորները, շատ-շատ էին։ Ավտոներով եկը բերեին, գրգերով, դպրոցներից, տներից, փողոցներից, բոլոր տեղերից։ Բացի բժշկական ոլորտի աշխատակիցներից, մարդիկ մեկը մյուսին օգնում էին, ով ինչպես կարող էր։ Մասնագետները փաստում են, շատ դեպքերում իրականացվել է ոչ գրագետ օգնություն։ Ժողովուրդը ամեն մեկը քաոսային ձևով էր օգնում։ Վերցնում էր քարը փոխանակ զգուշական, քարը վերցնում անզգուշության, գցում էր փլատակի այն հատվածին, որտեղ որ այդ փլատակի տակ կար նաև դժվար զարգացում։ Այո, իհարկե մեր փրկարարները չունենք մեր փրկարարներ, հենց սկզբի ժողովուրդն աշխատել է իր ուժերով։ Շիրակի մարզային փրկարար ծառայության հեշտապատ Հևանյան, այո։ Արդեն մի քանի տարի է արտակարգ իրավիճակների նախարարությունը մարզերում գործող փրկարարական ծառայությունները կազմակերպում են դասընթացներ բնական աղետների ժամանակ առավել պատրաստվածություն դրսևորելու նպատակով։ Շիրակի մարզի միայն 14 համայնքում իրականացված ուսումնական բաժանքներն ու վերապատրաստման ծրագրերն ըստ պատասխանատուների տվել են ցանկալի արդյունք։ 20 կանաց ազնագազմը, որոնց որ մենք և տեսականորեն և գործնականորեն նախապատրաստել ենք։ Այս նախապատրաստությունը բերում է նրան, որ մարդիկ պատրաստական են, վախը չեմ այսօր ցանկացած արհավիրքի դեպքում իրենք պատրաստական են, կարող են իրենք հենց իրենք տեղում ղեկավարել մինչև ֆերկարների տեղ ժամանակ, սկսած մանկապարտեզներից, դպրոցներից, ուսմական ձեռնարկություններից, հիմնակ ձեռնարկություններից, այդ միասին մենք բազմաթիվ անգամ անց ենք ազդում և տեսական պարապմունքներ, և ինչի՞ չէ գործնական պարապմունքներ, տարանումներ և այլն և այլն։ Մենք անգամ դպրոցի մրցույթներ են կազմակերպում, արտակարգ իրավիճակում կազմակերպում են մրցույթներ, որտեղ երեխաները իրենց ձեռքերով
գրում են թե երկար շարժի, աղետի, ցանկացած աղետի ժամանակ իրենք ինչպես պետք է իրենց դրսևորեն։ Փրկարարների դերը 88-ի երկար շարժի ժամանակ այսօր արդեն նկատելի է։ Հենց այնպես մեկը մյուսին օգնության ձեռք մեկնելու կամ յուրաքանչյուրն իր հարազատին փրկելու գաղափարի փոխարեն փրկարարների միջոցով հնարավոր կլիներ ավելի ճշգրիտ ու լայնամասշտաբ ծառայություն մատուցել։ Այսօր արդեն արտակարգ իրավիճակների նախարարությունը նման իրավիճակներում կարող է օգտագործել ոչ միայն վերապատրաստում անցած քաղաքացիների ներուժը, այլև առկա տեխնիկասարքավորումների շնորհիվ հնարավոր կլինի խուսափել մի շարք կորուստներից։ Փրկարարին երբեք տեխնիկան քիչ չի, նորից պակաս է, նորից անհրաժեշտ է, որովհետև օր-օրի վրա եւ աղետներն են ինձ բնույթ ու ձևը փոխում, եւ տեխնիկական հագեցվածությունն է ժամանակի վերն է կորցնում, նորը պետք է ստեղծվի, նորը պետք է լինի, նորը պետք է նորից տրվի ու արվի։ Բուժական ոլորտը ևս վերջին տարիներին հագեցվել է նոր տեխնիկասարքավորումներով, համալրվել է բժիշկների նոր ու վերապատրաստված կադրերով։ 88-ի երկար շարժից անցել է 25 տարի։ Աղետի թողած հետքերը թեև սպիացել, սակայն դեռ չեն մոռացվել։ Ժամանակի ընթացքում տարբեր ոլորտներ հագեցվել են նոր տեխնիկասարքավորումներով։ Արդյոք տարիներ անց կարող ենք դիմակայել բնական աղետներին նոր եղանակներով, դժվար է ասել։ Իհարկե, մենք կարողանանք քաղաքակիրթ ձևով կազմակերպել, բայց մի վտանգ կա։ Կենտրոնացնել միտեղ ինձ թվում է մի քիչ սխալ է, որտեղ ամբողջ քիրուրգիան, ամբողջ թերապևտիկ ծառայությունը, կարծալոգիան, տրավմատոլոգիան միտեղ հավաքել էսսեսմիկ զոնայում ճիշտ չէ։ Անկախ ամեն ինչից բնական աղետներն անկանխատեսելի են։ Լինի դա երկար շարժ, սողանք, ջրեղեղ, թե փոթորիկ, աղետն աղետ է։ Մնում է միայն բարձր պահել բնակիչների իրազեկվածությունը ցանկացած աղետի դեպքում։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։